Նոյեմբերի 6-ից 8 ընկած ժամանակահատվածում հանրապետության ողջ տարածքում այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը կբարձրանա եւս 4-ից 6 աստիճանով, Հայաստանի ցածրադիր գոտիներում, այդ թվում նաեւ Երևանում, գերազանցելով 20 աստիճանի շեմը։ Նոյեմբերի 6-ին մեր երկիրը կգտնվի հարավ-արևմուտքից, արևադարձային լայնություններից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք առաջիկա 5 օրերին կմնան մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարն էլ ցույց է տալիս, որ Հայաստանի տարածքում անբավարարության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, ցերեկը օդի ջերմաստիճանի բարձրացում մոտ 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակում գիշերը կդիտվի 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 15 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 2, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կդիտվի 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 0-ից 3, ցերեկը 13-ից 17 և Տավուշի հովտային գոտում գիշերը 4-ից 8, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 13-ից 18 աստիճան տաք է։ Արարատի նախալեռնային հատվածներում այս գիշեր սպասվում է 0-ից 4, ցերեկը 15-ից 18, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3, ցերեկը 17-ից 19 և Արմավիրի մարզում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 17-ից 19 աստիճան տաք է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է, նախալեռնային գոտում գիշերը 0-ից 3, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային գոտիներում գիշերը կգրանցվի 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է և հովիտներում գիշերը սպասվում է 6-ից 10, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է պարզ երկինք, առանց տեղումների եղանակ, գիշերը կդիտվի 1-ից 3, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն։ Սրանք էին եղանակային վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։